Այսօր ոչ թե դիպանանի ժողովուրդը ընդրություն դնե, այլ Աստված ինք միշտ ընդրող եղած է, միշտ ընդրություն առած է։ Թիվ մեկ, անոնք որ իրեն թիմած են, իրեն գանչած են, իրեն ընդրած է, իրեն զավակ առած է։ Եվ որքան փառք կուտանք դերոջը, որ մեզ մե շադերս, դերոջը թիմելով դեր մեզ չէ մերժած, այլ ընդրած է, ընդունած է, գանչած է և իր փրկվածները կգոչվինք։ Գուզեմ այսօրվան համար մեր պնապան համարը գարտալ, որ կգտնվի առաջին թուղթ հովաննու, հինգերորդ գլխուն, 4-5 համարները։ Վասնձի ան, որ Աստուծո մեծ զնած է, աշխարհին գահախտե։ Դարձալ գարտամ։ Վասնձի ան, որ Աստուծո մեծ զնած է, աշխարհին գահախտե։ Կասկածկա։ Մեր հավատն է, որ աշխարհին գահախտե։ Ով է, որ աշխարհի գահախտե, եթե ոչ անիգա, որ գհավատատ է Հիսուս Աստծո որդին է։ Եթե նգադի արիք, քրիստոնյական գամ հավատքի գյանքի մասին է, որ բատկամներս գետրոնացած են։ Նիտերես միներ, ինչպես ապրելու ենք քրիստոնյական գյանքը։ Եվ այս պատկամը դվի շաբթվան մեջ, անոնք որոնք շաբթվան մեջ սովորություն չունին, ժողովներու կալու դերոջ ներգայությունը և Աստծո խոսքին օրհնություններն գզրգվին։ Անցյալ շաբաթ նյութս էր հոգևոր գյանքին նկարակրությունը։ Երբ գսենք հոգևոր եմ, ինչ ասել գուզենք, գամ թե մենք որ հոգևոր եղած ենք, ինչ է հոգևորությունը, և հինգ գեդեր շեշտեցի զանց առնելով երկու վերջին գեդերը, և անոր համար շադեր ինձ իսին եղբայր, ինչու ասկայն գարջ խոսիս, ինչու շուտ մը վերջացուցիր։ Այսօրվա վերնակիրս բիդլա, հոգևոր գյանքը ապրիլ գարելի է։ Եթե հոգևոր ենք, ճանչնանք, գիտնանք ինչ է հոգևորությունը։ Դերևս շատ մեզի բարձ փարմն է հոգևոր փարը։ Աշխարհայիններուն համար ծաղրական խոսքն է, հոգևոր է։ Եվ երբ մադով ցույց կտան, ավելի գուզեն շեշտ մտնել։ Շատ են ասած են, ես չեմ գրնար հոգևոր գյանք ապրել։ Ինչու՞, գուզեն, որովհետև շատ կհայու եմ, գանից եմ, լեզուս չեմ գրնար զսպել, այնք որ եթե աբաշխարեմ, չեմ գրնար հոգևոր լալ, հավատացյալ մը բեջը հայու է, ես հայուող եմ, ուրեմն ինձինք, ոչ միան հոգևորություն են, այլ Աստուծմե հերու գբահե, Աստծո պերած փրկութեն են ինձինքը գզրգե։ Ուրիշներալ գսեն, ես խմիչկի մոլի եմ, փախտախաղի մոլի եմ, իմ մտայնությունս բոլորովին դարբեր ուղղությամբ է, ինչու այսպես գխորին և այսպես կարդահայտվին։ Որովհետև ճշմարտությունը, որ իմ առաջին պատկամս էր, ճշմարտությունը, որ Հիսուս Քրիստոսով է, Հիսուս Քրիստոս ինքն է, չեն ջանցած, չեն իմացած։ 301 թվականին ի վեր
մենք քրիստոնյա ժողովուրդ կոչված ենք եւ թշպախտաբար այսօր մեր հայ ժողովրդին մեծամասնությունը դերևս ասեմ հայրեն 99 համաձայն եք թե ոչ բացեցնեմ 95 ասեմ ինչ որ է ճշմարիտ հավատքի կյանքը քրիստոնեությունը ինչ է չենք իրար Աստվածավախ են Խիղճ մունին Քրիստոնյական սկսմունքներու ծանոթ կամ անծանոթ լալով իրենց խղճին համեմատ գաբրին բայց թշպախտապար Քրիստոսով փրկություն ազատություն չեն կդած Ձեզ մեկալներ գրնան վգայել սելտե անաբաշխար գյանքիտ ընթացքին մոլություններ ունեիր եւ երբ օրմը Քրիստոս քեզ հանդիպեցավ իր ճշմարությունը քեզ հայտնեց երբ գյանքդ իրեն հանցնեցիր մոլություններ քո գյանքդ հեռացան քայներու վգայությունն է ասիգա այո մեր մեջ անհատներ կան որ փախտախաղի մոլի էին Խմիչքի մոլի էին, ձխախոտի մոլի էին, եւ այլ սերային մեղքերու մոլի էին, բայց դերիս Քրիստոսով փրկություն եւ ազատակրություն կդան։ Ժամանակին չենք գիտեր, չենք գրնար հավատալ, որ իմ կյանքս գրնա փոխվիլ, բայց փոխվեցավ թե չէ։ Եվ այս թող վգայությունը լա մեր ասկագիցներուն, Երբ անոնք ասեն, չեմ գրնար հոգևոր ըլլալ, չեմ գրնար, որովհետև չեմ գրնար հոգևոր կյանքը ապրիլ, դող անոնք մեր վգայությունը ընդունին, թե մենքալ իրենց նման օրմը գխորեինք, իրենց նման գաբրեինք, սակայն երբ խոնարեցանք դեր Իսուս Քրիստոսը, որպես դեր և փրկիչ ընդունեցինք, ան մեր մեղքերը ներեց, Եվ երբ մեր մեղքերը ներեց, մեր կյանքը հեղաշրջվեցավ։ Մեզի ուժ, զորություն, միտք տվավ ապրելու այն կյանքը, որ մեզի համար ծրագրած է։ Աստված ինչպես երկինքն ու երկիրը ստեղծեց մարդուն համար, պատրաստություն տեսավ, մարդը ստեղծելեն առաջ, նույնպես Աստված ծրագիր և ճամփա պատրաստեց, մեր փրկվելեն առաջ, թարեր առաջ արդեն պատրաստված էր, որ երբ ժամանակը կա իմ փրկությանս կարող ըլլամ աստծո ճամփուն մեջ քալել։ Հարցը այս է, անաբաշխարը գսե հոգևոր կյանքը չեմ գրնար ապրիլ, կհասկնանք, այո չի գրնար ապրիլ, որովհետև փրկված չէ, կյանքը փոխված չէ։ Հավատացյալը անցյալ անգամ շեշտեցի, չեմ իշեր գերագի էր կամ շապտվան մեջ էր, հոգևոր կյանքը գրնանք ապրիլ, չենք գրնար ապրիլ, որովհետև հոգևոր կյանքը մեր չանքերով չենք գրնար, գցախողինք, Թավիթ աստծո սրդին համեմատ մարդը, մարգարե, Աստված իրեն հայտնություններ տվավ։ Դեր Իսուսի առաջին քալսյան առնչությամբ իր ոդանավորներու մեջ ինքիս չսկաց, որ Աստծո որդուին մասին գշարատրե, Սուրբ Հոգին զինք կներշնչեր, կքրեր։ Եվ գիտենք, որ ինչպես մեղքի մեջ, հանցանքի մեջ ինգավ, եւ յետքը Երբ հանդիմանվեցավ, մինչև չհանդիմանվելը լուր գեցավ, մենք որքան ադեն հանցանքներու մեղքերու մեջ գկալենք և լուր ենք, ամիսներ չէ դարիներ գանցնին, գսպասենք, որ Նաթան մարգարեն կա և մեզի սե այդ մարդը թունես, որպեսի արթնանք և դերոջ արջև միան չշտկվինք, այլ մեր հարաբերությունը մեր եղբայրներուն և քույրերուն հետ ալ շտկենք։
Çıdage, varısı hokevor gyanka abril gareliye. Voç im çankerovas, voç ku çankerovat, al miyen astı zo şnorkova. Anor amar nor gıda garin meç patsadırvadze mezite hokevor gyanka havatkov gabring. Ye voç de yerevuytov gıkaleng. Կոնե ինձ այս փորձարությունը եղած է հավանաբար թուկալ, օրինակն է, որ պիտի դամ, երբ ճամփումը երկու կողմերը բարձր ձարեր կան, և ճամփան ուղիղ է, երբ հեռավորության գնայիս, ինչ կտեսնես, քուքովդ լայն է, ձարերը աջիդ, ներողություն, աջիդ և ցախիտ է, բայց երբ հեռուն գնայիս, at zarere jumput arçev gidesiniz. Jumpat neğ yev kotsvats. Iskete inkna şarji meçes. Entana bes yerexaner xoradzem vor inchpes pidi yertank at zarerum meçen. Patsyerp angi antsadzen yev yegort ankamne u yerort ankamne nuin jumpayn hajakh gertan gidesnen zarer irarumoden yev kidente at zarere mod çen. Ayl mod inç gılan gerevnan. İraganutyan meç inç vore ir açın yev tsahin heravortyunu at zarere nal nüynen. Mer yankin meç tıjvarutyunner aytbes garzek de mer arçeve getadzen vorbes arkelk mer jampun. Bats iraganutyan meç yerp Kristosov gaharachanang gidesnenk vor որքան գհարաչանանք, այդ երևույթը այդ կայն հերու գտեսնենք, երբեք մոտ չենք տեսնել, որովհետև մեր մոտը միշտ լայն գտեսնենք, ձարերը մեզ մեզ հերու են, և մեր ճամփան արգելափակած չեն։ Եթե անհատը ուրեմն փրկված չէ իր կյանքին մեջ եղած հորի սովորությունները, գրնամ ասամբ փոխել, օրինակի համար, մարդ երբ չապահաս գտարնա, ավելի փորձարու է, մանավանդ երբ ընտանիքի արթուն և խելացի հայր է, այսին ինձ ինքը անարակ որդվույն նման անարակության կյանքին նվիրած չէ, այլ ընտանիքի հայր է, բայց անաբաշխար, իր գյանքին մեջ շատ լավ բարի հատկություններ գերև են։ Սիրող հայրը, սիրող մայրը նե, հոգադար է, քշեր ցերեկ իր ընտանիքին համար գաշխատի, որպեսզի սեղանին վրա հաց տնե, իր զավակներուն կճանապարհի խրատ դալ, օրինակի համար, մի գրվիր դղաս, աղջիկս, մի հայուր, և այլն, և այլն։ Ուրեմն, բարի ազնիվ հատկություններ ունի, սակայն հիմնականին մեջ այդ անհատը դագավին աստծո աչքերուն առջև մեղավոր մնե, փրկված չէ որովհետև։ Աստված անոր փրկության համար կսպասե, պատրաստ է այն վարգյանին, որ մեղաս է, Աստված պիտի ներե անոր։ Իսկ մենք հավատացյալներս, երբ մեր գյանքը աստծո ցերկերուն մեջ գբահենք, այսինքն Քրիստոսի մեջ կգենանք, հավատքով գաբրինք, հոգևոր գյանքը մեզ համար դեր Իսուսով գթյուրանա։ Ինչու՞։ Որովհետև Քրիստոսի հոգին, որ մեր մեջն է, այսինքն Սուրբ հոգին, մեզ ամեն դժմարության ինչ կնե, հիմա մեզի կմնա։ Եբ Սուրբ հոգին գարաճնորդ է, ինչու թերություններ ունինք, որովհետև երբեմն, երբեմն դերս գթողունք և իր մեջ գհերանանք։ Երբ փոքր էի և շուգագիչն էինք, այսինքն քաղաք, եթե ձեզ մեշադերը դագավին գհիշեք հին քաղաքը, որ որքան խջողված կլար,
Իսկ մայրս ցերկը բայսակներ ունենար, սեր գամ բայսակին ծայրեմ բռնե, գամ փեշես բռնե։ Ինչու որբեսի չգործվիմ։ Եվ օրմը Ազարիայի շենքին թիմացը խանութ մտածեր, որ բիստագեղեններ եւ գլոհակներու դեսագները գծախվեր, խանութի մեջ խջողում, դեմ գիտեր ինչպես եղավ, մեմնան աջ ծախ նայեցա, մայրս չեմ տեսներ։ Եվ իմ ուշադրությունս դոբրագներու վրա է, արդյոք ասկե մեկ հատ համին նայիմ միսեն, մեկ հատ համին նայիմ, ձերքս երբեմն գփորձվի երթալ, բայց գվախնամ, մեկը գտեսնե, լակ շամտամ էլ բիդսե, ձերքիս տերևս զարնե եւ այլն, ուրեմն այս աշխարհին մեջ ունեմ եւ գնայիմ մայրս չգա։ Մամա, մամա գսեմ, հոնի օղներն ալ չորս կողմ նայեցան, համը չգրծինեն էլ, մինչ այդ ես թուրս վազեցի, թուրսը գբորամ, մամա, մամա, ով բիդի լսե, ով բիդի ճանչնա մայրս։ Մինչ այդ երդասարդմը համարցակ եղավ, քիչմը ձրելով իմ հասակիս եղավ եւ ասավ, ինչ եղավ, մայրդ ուր է, ինչպիսի մեկն է, հարցումներ առավ։ Եվ այդ դարիքիս հավանաբար այնադեն 6 կամ 6.5 դարեկան էի, որով Բաղեստինեն նոր եկած էինք։ Սի մայրս ոս խանութն էր, այլն լավ, սա ձերկես բռնեց դարավ ոստիկանադունը, ոստիկանադունն ալ ինձ մի քանի հարցումներ ներելով բաս նստանք, եւ զիս ֆերին այն ադեն ծնող կսոս եղբարության եկեղեցին կպնագեին, դնդեստյուն գնեին։ Եվ գսեմ մադրասլ հայատի մեջ կպնագին, գժպ դա, մարդը չկի դեր ուր է, բայց գսեմ կիդես դեղ, այո ես կիդեմ, կիդեմ, բասով գերտանք, ուրեմն իմ կիծածի սամիմատ ուղություն արենք, բասով եգանք, բասի մեջ այնպիսի բահմ ունեցանք, որ գարձեք թբրոցական աշակերտներ ենք, ոսկանը գսե, հոս է, լա գսեմ, ես լա գսեմ, բոլոր ժողովուրդը լա սելով, այնպիսի բահմ ունեցանք, մինչև որ ասկոմերը հասանք, գսեմ երկաթե գամուրց մգա, է հոն գսեմ, վարիչին գեցիր, գեցիր, հոն տանտաղեցավ, գսեմ ոչ հոշ չէ, որով եղբայրությունը քիչ մնալ վարն է, մենք ոս երկաթե գամուրցին կով գեցանք, եվ գսեմ մեկ հատալ վարն է, վերջապես է պասանք, որ ժողորդը ձապը հարեց, եվ իչանք ոս գաննալ երկաթե թուր զարգավ, հայրս պացավ թուրը, մինչ այդ մայրս հերացայնով հորս լուր դվերը, որ դղատ գործնցուցի։ Ինչ որեն է, հիմա մեր կյանքի ընթացքին մենք ալ երբեմն դերոչ մեն գեհերանանք գմոլորինք, բայց դերը մեր արջև անհատներ գհանե, երդասարդներ գհանե, դարեցներ գհանե, հավելացյալներ գհանե, ոստիկաններ գհանե, մեզի մեր հասցեին հասցնելու համար, այսին իրեն միացնելու համար։ Սերեներ, ինչու ասպեսի փորձարություններ գունենանք, անչուշտ մեր բաճարապանությունը ան է, որ Դավիթի խոսկը արածենք, որ դերն ալքիդե, որ մենք հողենք, դգարենք։ Սերեներ, մինչև երբ պետք է այս բաճարապանությունով ապրենք։ Հասկացանք, նոր հոգևոր եղանք, որոշ շրջանը դգարություններ, թերություններ, բայց մինչև երբ մեր հոգևոր կյանքը պիտի չզորանա, հոգևորաբես արմատ պիտի չնետենք, ինչու Աստծո փառք փերող զավակներ պիտի չլանք, ինչու միայն Ենովք 300 տարի դերոջի հետ պիտի կալեր, եւ մենք 30 տարի, 35 տարի, 60 տարի պիտի չգարնանք դերոջի հետ հավատարիմ ըլլալ։ Ինչու միայն Նոյ
Hayrur dari zanar at aşkadankov. Bir de hamperer. İr şurç yağo ambidan martots arda haydu tünnerun. Yev ir havatki meç hastat bidi mınar. İr mitkı bidi çipoher. Angum hokevor angumner bidi çunenar. Asvats ir masin gvgaye. Artar yev gadaryal. Gadaryal selov. İnç vor er gyanka astu arçev gadaryal yerevtsav. Gadaryal nagadvetsav. Vorbes mart aradzner. Երբ ասված գտեսնե մեր հավատքը եւ հավատքի չանքը անգերձությունը երբ գտեսնե իսկաբես մենք Քրիստոսով թաղված ենք մեռած ենք եւ հարություն առած ենք նոր ցանկի մեջ ապրելու այնադեն հոգեոր ցանկը ապրիլը Քրիստոս ինչ կնե մեր մեջ իրականություն դարձնի Voy emek surp, surp zınatçe, al ammen anhat megavor zınatze, bat ammen anhat surp magartagi hasnelu ıntatski meç betkiyella. Anon ama rüsvazı, cez ganço surpim bes, tukal surp yerek. Uremen, Անոր աստուծմե ծնած է աշխարին գահտե աշխարին գահտե շեշտ մգասոր մեջ մեզ արտընցնելու համար մեզ սկաստացնելու համար երբ ուսանող էինք մանգաբարձեն սկսանք մինչև ուր որ հասանք դարի դարի Tas gıdır vermezi, dun gertayın, taseri gıbadırasteyin. İskiyete çeyin sirer, taseri sahoğ nişkarneyin. Havadatsiyal nerus met, iş nüyn pınutyunu gışarun agvi. Oman, gıpave vor havadatsiyal yegaf. At kaynov kohatsadzen, parkudan, payts haraç timutyum mu çiga. As Հոսքս սերեներ ընդարունրին է, միան ձեզը համար չէ, ես ալ ձեզ հետ լալով, այսօրվա ընդանուր քրիստոնեական հավատքի գյանքը աշխարի վրա դգար է, բայց այս լսելով հանդերձ չմոռանանք, որ քույրեր և եղբայրներ ունինք, աշխարի դարբեր ցամաքամասերու վրա, դարբեր լեզյով խոսին, Դարբեր քույն ունին, դարբեր երևույթ ունին, բայց Քրիստոսի սիրտ ունին։ Մանավանդ զայրաքույն արևելքի հավատացյալներն շատերը այնքան բինդ բռնված են հավատքի մեջ, որ եթե իրենց մոդեն ծանոթանանք, մեզ կմտցնեն։ Հապա ինչու մենք իրենց նման հոգևոր ցանկի մեջ հաստատ եւ հարադեպ չլանք ինչ բանն է որ մեզ գթույլցնե երբ դերը գսիրենք երբ դերը մեզ գսիրե երբ Սուրբ Հոգին մեզ հետ է եւ մենք գվգայենք գգարտանք գուսումնասիրենք ադով գուրախանանք եկ շատ հարուսներու մասին լսած ենք որ գշահին գշահին բայց աղկադի նման գաբրին Մուրացիկի մասին գարտացի ինտերնետի վրա Ջամպաներ Կալիֆորնիա Ջամպաներ խավակարդի վրա քրված է I'm hungry Եվ գարմիր լույսին ինքնաշարժները գնան գսկսի քալել մեկ-մեկ ինքնաշարժներուն կո Եվ հաջող դեսած են որ բարեկուտ անհատներ գտնված են որ դված են։ Եվ այսպեսի անցերու մասին էր, որ գրված էր թե որքան մեծահարուստներ կան եղեր, որ այսպես տրամ գումուրան, եւ իրենց ուրած ունեցած հարստությունը չեն վայելեր։ Մահացած, կացած են ոմանք,
Եվ անգե 2-3 դոլար չեն ծախսած։ Այլ ինչ որ այդ օր ցերկենին անցած է, ատկե ծախսած են եւ ատկե ուզած են իրենց տրամին վրա ավելցնել։ Ինչ օգուտ։ Երբ տուն քեզ գզրգես, ճիշտ այսպես ալ, մենք մեզ դերոջ օրհնություններեն գզրգենք։ Ինչ պատճառներով։ Բարձաբերս որ չենք ուզեր, ոմանք սեն ֆանատիկ մի ըլլար, ֆանատիկ հավատացյալ ըլլալ չենք ուզեր։ Մինչդեռ ֆանատիկ փառնալ սխալ է։ Այդ գաբարձաբես քննադատներուն, ծառողներուն բերնեն ելած խոսք մնե։ Միտե նոյ ֆանատիկ մեգներ, գամ Թավիթ, գամ ազվաշունչի Սուրբերը։ Ինչ որ այսօր ճանացի շեշտել այս իրողությունն է, սիրեններ, եթե հավատացյալ ենք, ապրինք այն կանոնին համեմատ, որ կանչված ենք, ապրինք այնպես, ինչպես Քրիստոս ապրեցավ և մեզ օրինակ թողեց։ Իդի չհիշեմ ձեզի այն համարները, որ ասված շնչի մեջ հիշված են, հավանաբար ուրիշ առիթով։ Ինչ որ այսօր գսեմ, ասենք շարունակելի է։ Հավանաբար որոշ քարոզներուս մեջ նույն ճշմարություններն է, որ պիտի հոլովենք։ Պարզապես ամեն անգամ, որ իրար հետ կհավաքվինք, հոգևոր ճաշ պիտանենք, հոգևոր հաղորդակցություն և սնունդ պիտի առնենք։ Ամեն օր կկաչարեմ ձեզ մի քակ եկեղեցի, որովհետև գսեմ թե հոգևոր սերդողություններ բիդնենք, օրհնյալ է և այլն և այլն։ Հաճիկ մի քակ, երբեք մի քակ։ Իսկ եթե գուզեք գալ, պարզապես եկեք դերը բացվելու համար, իրեն համար եկեք։ Գրնալ լալով օր մու գուկակ, և ես այդ օրը հիվանդ լալով պատկամապերը չլամ, և կակ հուսախապ գլակ։ Բայց եկեք միայն դերոջը անոր բադիվ պերելու, զինք ուրախացնելու։ Սիրեններ, անցյալը քնած, անցյալի մեջ որքան վազած ես, և որքան ադեն ժողովները բացակայած ես, այլ և այլ պատճառներով, այսօր եթե անդրադառնաս գարժեր այդ պատճառներուն համար ժողովները բացակայել, թե ոչ գարժեր այդ պատճառները երեսի վրա թողել, և դերը բատվել, և դերը բատվողները ամոթով չեն մնար։ Երբ դերը գտեսնե, որ մենք ամեն բանը ավելի զինք նախաբադիվ գսեբենք, ինչ կխորիք, որ դերը բիդնե։ Ո, բարձրաց մեր գլուխը պիտի շոյե, պիտի որ բրավո, ոչ, դերը միան խոսքով չէ, գործնականապես գործնեմ ես, գզորացնեմ ես, գտարնանք պատմության մեջ եղող Սուրբերեն մեկը, և ցերկ-ցերկի դալով Աստծո թագավորության համար հոգիներ շահող գտարնանք։ Այս եկեղեցին նախկինին պես հոգիներ շահող եկեղեցի մգլա, բարապ նստարան չենք տեսներ։ Բայց նպատակս բարապ նստարանները լեցնել չէ, նախնդրելի է 5-10 հոգի ըլլանք, բայց դերոջը առջև ուղիղ գյանք ապրողներ ըլլանք, քան թե 2000 հոգի ըլլանք, սակայն թույլ բաղ քաղճ հավատացյալներ։ Երդասարդ հովիվը հրավիրած են պարզապես ծանոթանալու համար իր կարողության և դաղանդներուն, որպես եթե հավնին զինք, որպես հովիվ հրավիրեն։ Իր պատկամը գուդա շատ լավ էր գսել, բերջախոս էր։ Հաջորդ գիրագի գզարմանան, երբ նույն քարոզը գուդա։ Արդյոք ինչ եղավ, գսեն գերևի շատ excited եղած էր և շպոթեցավ, նույն պատկամը դվավ,
Բնաս չունի։ Երրորդ գերագին դարձյալ գխնդրեմ որ կարոզե եւ նույն պատկամոգուտա եւ գանտրատարնան որ ոչ նպատակով մգնե ոչ մորցածե ոչ շփոթածե եւ երեցներ իրեն գահարցնեն քսեն ինչ է պատճառ որ նույն կարոզը երեք անգամ գրկնեցիր քսե բարձավես սկսեցես մե ոմանց յանքը դեսա շապտվամ մեջ դված կարոզը սկսե չեք հասկացած խորեցա որ գսե չգրցի հասկացնել ցեզի չգրցի լավ բացադրել ուրեմն չանացի գսե ավելի լավ ծևով խոսիլ եւ երրորդ անգամ ալ գսե սի բետ անգամ եւս խոսիմ որ երրորդ անգամ ալ լավ չգրցի խոսիլ ցերներ նին կարոզը անգամ եւս բիդի չգրտնենք բայց արդեն աստծո խոսքը ինքնին նույն ճշմարտություններն է որ գգրկնե եկեք ճշմարիտ հավատքի ցանկի մեջ քալենք եւ հարադևենք մեր ցանկը մինչեւ այն օրը որ դերը մեզ իր կով գանչե կամ այդ օրը մեզ բոլորս իր կով դանի եւ օրհնյալ հավիտենականության մեջ ապրինք այն ցանկը եւ հիշենք այսօրվա օրերը Եվ մի դիշենք այսօրվա օրերը։ Եվ մի դսենք ինչ հիմարություն էր։ Որովհետև գիտնալով Աստծո մեծությունը մենք դեռ չբադվեցինք մեր ցանկով։ Հոգևորությունը մեր հասկացած ցևով ապրեցանք։ Եվ ոչ թե Աստծո խոսքին բացադրած ցևով։ Դեռ օրհներական ճուրոտ եւ զիսալ ցեզի հետ իր պարքին համար։